մեկ եթե ես ամենից հետո ես մենակ կլնեի, ինչ կլներ իմ վիճակը։ Եվ առհասարակ այն բոլոր որդեգորոշ ծնողների, ովքեր այստեղ են կամ որոնք բացակա են։ Բախտակիցներ ջան, մեզ միակ մի բան կարող է սփոփել այս դժվարին պահին, երբ որ մենք միասնական լինենք, չէ՞ որ մեր բոլորիս ցավը միևնույնն է, չէ՞ որ մենք կորցրել ենք մեր ամենաթանկագինին։ Ես շնորհակալ եմ, որ դուք իմ կողքին էիք այսօր, շնորհակալ եմ նախ Գայան ջան, քեզ ցավատ տանեմ, որ քո միջոցով մենք ճանաչեցինք ևս երկու ոսկի գումարած, ևս մեկ և երկու և երեք ոսկի հայ աղջիկների հետ։ Շնորհակալ եմ անչափ, Անի ջան, շնորհակալ եմ քեզ, ցավատ տանեմ։ Սեդուլ ջան, իմ ընկերոջ աղջիկ, շնորհակալ եմ անչափ։ Նորից եմ ասում, շատ լավ կլներ, որ մենք այսօր այս ընդ գեղեցիկ վարեինք ուրախ դեմքերով, ժպիտներ երեսներիս, իհարկե նշանդրիքի կամ հարսանյաց արարողություն։ Ես էլ եմ շատ նման օրինակ ուրախություններ վարել, բայց ուրախ դեմքերով, երբևէ չեն կաշկանդվել, դեմքներից չի եղել արցունք, եթե եղել է միայն ուրախության։ Ճիշտ ասեցիր դու, ցավը տանեմ, որ մյուս անգամ եկենք այս ֆորմատով չասեմ, բայց հավաքվենք որևէ մեկիս երեխայի, աղջկա կամ տղայի ուրախությանը, գուցե մի քիչ ժպի տերևադեմքներից, թեկուզ մեր սրտերը միշտ մռայլ են լինելով։ Սա անխոստ այսպես է, այսպիսին է, որովհետև մենք ունենք վերք, մեծ վերք մեր սրտերում, որը երբևէ չի բուժվի, ինձ թվում է չի բուժվի։ Շնորհակալ եմ ձեզ անչափ, եւ իհարկե որպես Երուսաղեմ ծնող գլուխ խոնարհում բոլոր ծնողների առջև, շնորհակալ եմ անչափ։ Գիտեք, եթե կան մարդիկ, ես մեծ սիրով խոսափողս կտրամադրեմ, թող այստեղից արտահայտվեն, եթե կան մամաներ, պապաներ, ովքեր կոպիտ ասած մի քիչ ուժ ունեն,